Ինցող առաջարկ, եթե Հայաստանն անցնի արևմուտքին, Ալիևը կպարտվի ամեն ինչ, ինչ է սպասվում։ Lragir.et-ը գրում է. Ալիևը չի ցանկանում, որ ռուսները հեռանան Հայաստանից, քանի որ եթե Հայաստանն անցնի արևմուտքին, Ալիևը կպարտվի ամեն ինչ։ Այս արտահայտության հեղինակը որովևէ արևմտամետ գործիչ չէ, այլ հայամետ փորձագետ Հայ Մամուլի հաջախակի Հյուր Ստանիслав Տարասովը, որը մասնակցում է Հայաստանի ուղությամբ Կրեմլի քաղաքականության մշակումներին եւ խորհուրդներ է տալիս թուրքերին, օրինակ փողով հեղեղել Հ Շարլ Միշալի այցներ Երևան, որտեղ նա ներկայացրեց Եվրամիության ֆինանսական աջակցության խոշոր փաթեթը, ինչպես նաև Ֆրանսիայի նախագահի սпасվող Այցա Հայաստան, Ռուսական եւ Բաքվի զելեմներում Անանուն աղբյուրին հղումով իսկական հիստերիա բարձրացվեց, որի հիմնական թեզն այն էր, թե արևմուտքը Հայաստանը դարձնում է իր ֆորպոստը՝ դարձաշրջանից Ռուսաստանի վերջնականապես դուրս մղելու համար, այդ թվում Արցախի քարքավիճակի որոշման եւ բազմազգ ուժերի տեղակայման հերանեկարով, իշխում է հայ ժողովրդին ըստ որի Արցախում հայերի հաղթանակի դեպքում կգործանեն Կովկասա այնուհետև ողջ Ռուսաստանը։ Տարասովի եւ Կուրգինյանի այս կարելի է ասել հիմնարար հայտարարությունները լիարժեք բնութագրում են Ռուսաստանի քաղաքականության եւ Հայաստանի-Ռուսաստան հարաբերությունների турքի դերակատարության խորքային խնդիրները, ընդ որում դրանք ինքն էլ իրավիճակից բխող եզրահանգումներ չեն, այլ 200 ամյա ිරողությունից, որն իր հերթին բխում է հազարամյա քաղաքակրթական խնդիրներից։ Հայաստանի դամ 2020 թվականի ռուս-թուրքական ցեղասպան արշավի վերաբերյալ ընդ առել են ՌԴ առաջին դեմքերը ռուսական մեդիա փորձագիտական ողջ սเปկտրը ցանկայն առավել կարևորը հիմնարար խնդիրների ընկալումը հայ հանրության շրջանում, որը թեև ուշացած այնուամենայնիվ հնարավորություն է մշակելու ազգային քաղաքական հայեցակարգեր, ապարտադրված առասպելաբանությունից եւ քաղաքական օբյեկտի իրավիճակից դուրս գալու համար, Հայաստանի բաժանման եւ հայերի հայրենազերգման 1921 թվականի ռուս-թուրքական ակտը կնքված այն բանից հետո, երբ Հայաստանն արդեն կորցրել էր իր ինքնիշխանությունը եւ խորերթայնացվել էր, ռուս-թուրքական պայմանագիրը նագներով վերածվեց Վիլսոնյան Հայաստանը, որը մահացուս բառնալիք էր դիտարկվում Ռուսաստանի եւ Թուրքիայի համար։ 2014 թվականից սկսած ռուսական նոր քաղաքականությունը հնարավոր դարձավ այն բանից հետո, երբ Հայաստանը բռնակցվեց ԵՏՄ-ին, արտաքին քաղաքականությունը ընդարձվեց ռուսական ԱԳՆ-ին։ Իսկ հայկական բանակը շղթայվեց հայ-ռուսական համատեղ հոբ, համատեղ զորախմբի եւ հայաստանի ինքնիշխանությունը սահմանապահող այլ պայմանագրերով։ 2016 թվականի ապրիլի Արշավը փորձարկումներ նոր քաղաքականությունն ու Լավրովի պլանն ամբողջացնել նպատակով, որը ներկայում կիրառվում է Հայաստանի դեմ, կարելի է վերել նաև հակառակ օրինակները 1918-ին եւ 1991 թվականին Ռուսաստանի փլուզումները Հայաստանի պետականության ստեղծմամբ եւ հայկական տարածքների վերամիավորմամբ։ Հայաստանի քաղաքական դասն ու մեդիան գերակշիռ մեծամասնությամբ սպասարկում են այս քաղաքականությունը, քաղաքական պրիմիտիվիզմի թե ազդեցության գործակալներ լինելու պատճառով էական չէ։ Ռուսաստանի քաղաքականության բացահայտումները սակայն նրանց դրել են շատ կոնկրետ իրավիճակում եւ դրանից հնարավոր չէ հուսափել։ Ռուսաստանը փորձում է ավարտին հասցնել Հայաստանի ոչնչացման 200-ամյա իր քաղաքականությունը իրավիճակը բարդ է բայց ոչ անհուսալի ինչպես նաև հստակ են խնդիրները ովը Հայաստանում ընդունակ մշակել ազգային օրակարգը առաջիկա խոշոր ցնցումներիից շահած դուրս գալու համար